խոսենք նաև Տիգրան Աբրահամյանի հետ։ Մինչ օրակարգային հարցերին անդրադառնալ, նախ այս դատական նիստի ձեր սպասելիքների եւ արդեն որոշման հետ կապված ձեր դիտարկումները, խնդրեմ։ Ես կարծում եմ, որ այսօրվա իշխանության այս որոշումը, որը արտահայտվեց այս դատարանում, ուղիղ կապ ունի ձեր ասած այն քաղաքական օրակարգային հարցերի հետ, որը թողել եք այս հարցից հետո, որովհետև Արմեն Աշոտյանի կալիբրի գործիչների հետ կապված որոշումներում բնականաբար գլխավոր հիմքը ոչ միայն զուտ քաղաքականն է, այլ նաև քաղաքական այն իրադրային իրողությունները, որոնք կոնկրետ այս պահին գործում են։ Իսկ հայաստանյան ներքաղաքական դաշտը ալեկոծված է մեծ թվով իրադարձություններով, մի կողմից իշխանությունների կողմից հարձակումները Մայր Աթոռի նկատմամբ, մյուս կողմից քաղաքական ուժերից, մասնավորապես Հանրապետականի նախաձեռնած անվստահության գործընթացի հետ, որը իշխանության նաև արձագանքներից ակնհայտ է, թե որքան այն նյարդային խանգարում էր առաջացնում և բերում համապատասխան նաև բառապաշարի, այնպես որ ցավոք եմ արձանագրում, որ այսօրվա ներքաղաքական իրողություններին համահունչ այսօր որոշում ենք տեսել, որից քաղաքական գործիչների համար գոնե հիասթափվելը որևէ առումով կատեգորիա չէ։ Բնական է, մենք որպես նաև ընկեր որևէ ձևով չենք ուզում տեսնենք խափման միջոցի տնային կալանքի երկարաձգում, բայց քաղաքական տեսանկյունից էլ մեր համար ակնհայտ է ինչ է տեղի ունենում և ինչ է քաղաքական իշխանության այս որոշման հիմքում։ Պարոն Աբրամյան, ի վերջո ինչ անել, որ ընդդիմության համար իմփիչմենտի գործընթացը դառնա արդյունավետ, որ դեպքում կդառնա ըստ ձեզ, և նաև ինչով եք պայմանավորում հենց այս փուլում եկեղեցու թիրախավորման թեժացումը, որովհետև հիշում ենք 2018-ից նման պարբերական փորձեր եղել են։ Գիտեք, այսօր առաջին բանը, ինչը առավոտյան այդ զեղումներում ես տեսա, իշխող ուժի ղեկավարի առաջին բանը, որ մտքիս եկավ, բացի այն բոլոր վերլուծություններից, որոնք այս օրերին ես և շատ շատերն են արել, այն է, որ ամեն դեպքում իշխանությունը չի ներում Մայր Աթոռին և նաև կաթողիկոսին 20-21 թվականի ժամանակահատվածում հստակ դիրքորոշում ունենալու երկրում ստեղծված իրավիճակից։ Այո, այդ ժամանակահատվածում իշխանությունը դեռ այն վիճակում չէր, որպեսզի իր հարձակումները այսպիսի տեմպով իրականացնել, և հիմա ինչ որ պահի իշխանության մոտ բացի քաղաքական և մնացած հանգամանքներից նաև այս վրեժի հանգամանքը կա։ Երկրորդը, այն ինչ որ ձեռնարկել է այս իշխանությունը և որպես հետևանք նաև բերել մեր ժողովրդի գլխին, շատ բանով դրա հետագա քայլերի, այսպես ասեմ, չակերտավոր արդյունավետությունը կապված է մեր ներհանրային դիմադրությունից։ Մայր Աթոռը դարերով, ոչ միայն հիմա, եղել է այն կառույցը, որը ինքնության պահպանման, մեր պատմական հիշողությունների պահպանման, вообще հայի տեսակը, լեզուն և մեր համոզմունքների պահպանումից բացի նաև հանրային դիմադրության կարևոր կառույցներից մեկն է, և իշխանությունը չի կարող իր պլանները իրականացնել ճանապարհին ունենալով այդպիսի մեծ դիմադրություն ունեցող կառույցի։ Այստեղ խնդիրը ոչ թե զուտ եկեղեցու համար քաղաքականն է, ոչ կոնկրետ անուններն են, այլ այն, որ Մայր Աթոռը դարեր շարունակ ունեցել է այդ ֆունկցիան, դիմագրավել է և ներքին և արտաքին բոլոր սպառնալիքներին և թշնամիներին, և այս իրավիճակում թիրախավորվել է հենց իր հասարակության այն հատվածի կողմից, որը մեր երկիրը բերել է, հասցրել է այս ողբերգական կետին։ Ես կարծում եմ, սրա մեջ նաև որոշակիորեն պետք է տեսնել ներքաղաքական առումով նաև նախընտրական որոշակի գործողությունների կոնտեքստ։ Սա արտահայտվում է ոչ միայն եկեղեցու դեմ այս սարսափելի գործողություններով, այլ առհասարակ այն բառապաշարով, որով իշխող ուժի ղեկավարը և նրա հատկապես մի քանի թիմակիցներ շփվում են հասարակության և հասարակության տարբեր շերտերի հետ։ Նաև ուզում եմ համեմատության մեջ հիշեցնել, որ 2018 թվական էլ այս իշխանության հիմքում այդ փոփոխությունները նրանց ասած, դա ատելությունն էր, հասարակական տարբեր խմբերի նաև բախումներ տանելն էր, և հիմա էլ իշխանությունը պահելու և դրա երկարաձգումն ապահովելու հիմնական ուղղություններից մեկը, որը որպես գործիք կիրառում է, կրկին ներհասարական բախում ստեղծելն է։ Որևէ որ տիրեցի այլընտրանքը ո՞րն է ձեր կողմից։ Հեսա կասեմ։ Նաև պետք է հստակ հասկանալ, որ այն քաղաքական խումբը, որ այսօր պետության ղեկին է, որևէ բանի առաջ չի կանգնի, ընդհուպ արյունահեղության էլ կտանի, միայն թե կարողանա իշխանությունը պահել, նաև օգտվելով իր արտաքին հովանավորների նաև հնարավորություններից։ Հիմա քաղաքական այս իրավիճակը նաև որոշակի բնականաբար փոխկապակցում ունի այն գործընթացի հետ, որը այսօր ծավալվել է իշխանության դեմ։ Այս անվստահության գործընթացը այս պահին եղած քաղաքական օրակարգի այն լուծումն է, որը ունակ է նաև մոբիլիզացնելու մեր հանրային քաղաքական տարբեր խմբերին։ Հիմա որքան էլ շատ շատերը փորձում են այս թեման ներկայացնել տարբեր հաշվարկների համատեքստում, գիտեք, դաժե այն մարդիկ, ովքեր այսօր տեսակետ են արտահայտում, իրադրային որոշակի զարգացումներից հետո, որը կարող է լինել 5 օր հետո, 1 շաբաթ հետո, նրանք նույնիսկ իրենց դիրքորոշման մեջ կարող են փոփոխություն ունենալ։ Եվ այս իրավիճակում, քանի չկա քաղաքական այլընտրանքը, որևէ այլ օրակարգ, եւ դաշտում բացի անվստահության գործընթացից, որը գոնե մաքուր ընդդիմության առաջարկ է, մնացածը վերաբերում է իշխանության առաջ բերած տարբեր արհեստական օրակարգերի, բնականաբար այս իրավիճակում պետք է բռնել եղած հնարավորություններից եւ փորձել քաղաքական համախմբումը ապահովել դրա հիման վրա։ Երբ որ այս իրավիճակում քաղաքական այլ սուբյեկտների կողմից, ովքեր կդիրքավորվեն ընդդիմադիր հատվածում, առաջ քաշվի նաև քաղաքական այլ օրակարգ, դա բնականաբար կդառնա քննարկման առիթ եւ քննարկման առարկա, եւ մենք էլ որպես այդպիսին կփորձենք իրավիճակը գնահատել եւ մեր նախաձեռնությունները տեղավորեցնել այդ ակտուալության շրջանակներում։ Հասկանալի, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Live News-ի հարգելի հետևորդներ, այս